մի հարց տամ, ապաշխարությունն չի նշանակում, այսինքն տարբեր ձևերով կարելի ասել, ասա։ Չար գործերից եւ ինչերից, խորհուրդներից դառնալ դեպի Աստծո կամք, այսինքն Աստծո կամքը ինչ է։ Բարի գործեր, բարի խորհուրդներ, դառնալ դեպի բարի գործեր, ուրիշ ձև ապաշխարությունը որն է, մեղքից 180 աստիճան շրջվել դեպի արդարություն, կամ ասենք չարի, չարից դեպի Աստված, լույսից դեպի, ասենք խավարից դեպի լույս։ Ասենք լրիվ, եթե մենք օրինակ իմանանք ինչ է նշանակում մեղք, էլ հատ-հատ չի կարելի ասել, գողություն մի արա, շնություն մի արա, սուտ մի խոսա, գոռոզություն մի արա, հպարտություն մի արա, հաճախ եթե մենք Աստծո իրավունքը ճանաչենք, արդարությունը ճանաչենք, արդեն շատ հեշտ կնկատենք, առանց անգամ քարոզիչի, առանց ուսուցման մենք հասկանանք, ինչ է անիրավությունը, դա մի արա, ինչն է իրավունքից դուրս այս անիրավությունը, կամ անօրինություն Աստծո օրենքի խախտումը, դա մի արա, հետո ասում է ամեն անօրինություն կամ ամեն անիրավություն մեղք է, քանի որ մենք մարդիկ շատ տկար ենք, շատ ժամանակ չենք հասկանում, ասենք դա այս հասարակ բանը, թե մեղքն ինչա, դրա համար արդեն Աստվածաշունչը շատ անգամներ մանրացնում է, սկսում է մեղքի ճյուղերը ցույց տալ, արմատը մեկ է, մեղքի բնություն և դրանից ծնվում են տարբեր չար բաներ, գողություն, հակառակություններ, սուտ խոսալ և այլ, կարելի հազարավոր, տասնյակ հազարավոր գործեր ու երևույթներ ասել, որ դրանք մեղք են, մեղքի ճյուղեր են, ցենց կամ ասենք տանում են նույն արմատին, նաև դրա համար ուզում եմ խոսել, որ այս մեղքից էլ հրաժարվիր, ասենք մենք պետք է հրաժարվել, շատ ժամանակ մարդը չգիտի, դա մեղք է արդյոք, թե մեղք չի, ոնց անգամներ օրինակ խոսել ենք, որ Տերը խոսում է, չէ՞, խոսում է, սկսում է մանրացնել, մարդիկ ուզում են աշխարում բարի բան տեսնեն, բարի որևէ բան տեսնեն և ինչ են ասում, սա էլ է մեղք, աշխարում այսինքն որտեղ գետերի մեջ, թե սարերում, ժողովրդյան, ինչի մասն է աշխարում, մարդկության մեջ, հենց, ինք իրա մեջ, աշխարը սա է, ծաղիկի մասին չի, կամ ասենք ծաղրի մասին չի, խոտի մասին չի, ավազի մասին չի, այլ ապաշխարեք, ասենք մարդկային էլ բոլոր չարություններից, կեղտոտություններից, բայց հաճախակի մարդը տկար լինելով, անթատ, ասենք չէ մեղադրում, ուղղակի մեզ էլ ներվա, պետք հատ-հատ պատասխանես, որ ես էլ ա մեղք, ես էլ ա մեղք, ես էլ ա մեղք, աշխարի մեջ ինչ-որ բան ուզում է բացահայտել, գուցե աշխարի մեջ մի բարի բան կա, բայց Աստված ասում է ամեն բան չարություն է, որ աշխարը սիրի և ինչ-որ նրա մեջ կա, Աստուն հակառակ, Աստուն ճշտամի է, աշխարի մեջ բարի բան մանի արի, ինչքան էլ լավ ուզում է շողոքորտի մարդու սիրտը, ասում են, չէ, մարդու սիրտը, մարդու սիրտը, հա, շեշտում են, մարդու սիրտը, չար է և խապեբան, ամեն ինչից առավել ապականված, ասում են, ինչ կարող անել է սիրտը, թե ասում են, սիրտի ավելցուկից է խոսում վերանա, սրտի ավելցուկից է գործվում տարբեր գործեր, սրտից է դուս գալիս ծրագրեր, բայց քանի որ Տեր ասում է չարը և խափեբա, սա ինչի մասն է ասում, որ այդ սրտը կարա ունենց կերպարանա փոխվի կարծես թե բարի սիրտ, բարի սիրտ չէ կա, Տերն ասում, մարդը ամփոփում է ամբողջ մարդկությունը, մարդ կոչվածի մեջ մարդու սիրտը, եզակի է խոսում, որպես ամբողջ մարդկությունը,
Չարի եւ խափեբա։ Դեպրոսպա աշտոցը մարտու սիրտը չի ասում, օրինակ Երեմիայի սիրտը, Եսայի սիրտը, Մովսեսի սիրտը, ամին մասին ասի, ձեզանց մեկի մասին մենակ անունը տասի իր սիրտը, դե որ անուն չի տալիս, դա ամփոփում ենք բոլորս այդ մարտու մեջ, որի մասին խոսում է Տերը։ Չարի եւ խափեբա ամեն ինչից առավել ապականված, ով կարող է նրան քննել, միայն ես Տերս ասում եմ, Երեմիայի մարգարության մեջ ասում եմ։ Եվ այո, եթե մարդու սրտից դուրս են գալիս խոսքեր, մարդու սրտից դուրս են գալիս գործեր, նաև այդ գործերի մասին, այդ խոսքերի մասին, այդ գաղափարի մասին, ասենք որ դուրս է գալիս խոսքեր, մի ինչ-որ գաղափար, ինչ-որ մի հասկացողություն, դրանք կարող են գրվել գրքերում, թերթերում, հեռուստացույցով ցստրվի, ապականված մտքեր, բայց խափեբա, քողարկված, որ չի քննվում մարդկանց կողմից։ Հիմա մարդիկ կարող են խափվել և երևույթները դալ ցույց են տվել այս պատմությունների մեջ։ Մարդիկ խապցել են, թե բարի մարդ է, ենթարկվել են, վստահել են, ու խապված դուրս են եկել, չեն հասկացել, հետո ասում են, ես չէի հասկանում, որ ինքը իմ թշնամին է, էլ ուշացած է։ Ուրեմն, միայն Տերը, և իհարկե նրանք, որ տիրոջ հետ են, տիրոջ հետ ոչ մեկացած են, նրանք կարող են քննել, որտեղ ասում են հոգևոր մարդը ամեն բան քննում է, իսկ մարմնավոր մարդը չի կարող քննել, չի կա, տեսեք, միայն Աստծով եղած մարդ, ասենք Աստծո հետ ձուլված, ասենք Աստծո հետ մեկացած մարդը, Քրիստոսով մեկացած մարդը կարող է բարին և չարը գիտենալ։ Եթե Քրիստոսի հետ չի, մարդ չի կարող բարի և չար գիտենալ։ Խափեբաները կարող նես խափեն, անգամ խափեբան լինի տանից։ Նես խափեն, որ մարդը չզգա, որ խափված է։ Մի մարդ, մենք ինչ-որ մի դալիչում, ես խոսում եմ Աստծո խոսքը, վերջում մոտեցավ, ասեց, այն Աստված, որի մասին դու խոսում ես, ճանաչում ես նրան։ Ես ասում եմ, ինչքան ճանաչում եմ, այդքան եմ խոսում։ Ասեց, նրա անունն ի՞նչ է։ Տեսողության համաձայն ռասելականներն են ասում, Աստծո անունն ի՞նչ է, որ կարծես թե մեկ ասեց Եհովա, ուրեմն ճիշտ մարդ է։ Հա, այնքան կարող Աստծո անունը ասեն ու չեն ազանձվեն։ Ես կարծես թե այդ խմբի մարդկանց է, բայց որ նայեցի, վսից ինչ-որ բաներ է կախված, տարօրինակ երևաց, փայտից, եսի մինչից ես բաներ է կախած, չի բացա, սկզբից չհասկացա, եսի ինչ խմբի է պատկանում, սենց ասեմ, ես չասեցի Աստծո անունը ինչ է, ասի, դու ասա, քո կարծիքով այն Աստվածը, որին ես կարոզում եմ, նա անունը ինչ կլինի, ասեց, Կրիշնյա, ասի, քավ լծի, մեր Աստվածը սուրբ է, ես սուրբ Աստված եմ կարոզում, ասեց, ինչ ես անպատրախի, Կրիշնյա սուրբ չի, դե ասի, գնա, տարբեր, ես հատվածները կարդա, բաղա, գավա, գիտան ինչպես որ է, Քրիշտիան մարդկանց կանանանիքին բռնաբարել է, իրանց կովերը գողացել է, քանի հատ մարդասպանել, լիքը մարդասին, քանի հատի մասին ես գիտեմ, նաև 10:36 հատվածում էլ ասում է, Քրիշտիան նես կարա խափի, որ մարդիկ չզգան էլ խափնված են, որպես թե ամենակարող, ամեն ինչում կատարյալ է, խափելու մեջ էլ է կատարյալ։ Ասես, բա ինքը Աստված ամենակարող է, ասի մեր Աստված այդ հարցում անկարող է, մեր Աստվածը չի կարող անիրավություն անել, մեղք գործել,
կներեք։ Ձեր աստվածն էլ չի կարող արդարություն անել։ Այդ կոմսեն ինքն ան կարող։ Այս սուտի մեջ ոնց է գրած կատարյալը, կատարյալը, բայց արդարության մեջ կատարյալ չի ինքը։ Չի կարող անել։ Ասաց ինքը աստվածը ինչ կուզի այդ էլ կանի։ Ասաց աստված դա ուրեմն սուրբ չի։ Եթե ինչ ուզի անի, անգամ գողություն, սպանություն, բռնաբարություն եւալ նշանակում է ինքը աստված չի, սուրբ չի։ Աստված չէ, այդ անիրավություն չի։ Այդ աշխարհի բոլոր կնանիք իրան են պատկանում ու ուզենակ, եթե կբռնաբարի։ Ես սեփականությունն եմ, ասում եմ։ Կամ ում կովեր ուզենակ գողանա, որովհետև իրա սեփականությունն են։ Էտենց են բացատրում, որպեսզի անիրավ չերևա։ Բայց մեր Աստվածը սուրբ է։ Նա անիրավություն չի կարող անել, բայց անիրավությունը դատող է։ Ոչ թե միայն անիրավություն չի կարող անել ու ստանալ պրծանք, բայց նես չի, որ անիրավները կպրծնեն նրա ձեռից, նա անիրավությունը դատող է։ Դրա համար այսպես եմ ասել, այս մեղքից էլ հրաժարվիր, որովհետև հատ-հատ շարժանակ մարդիկ չեն, ընդհանուր չեն հասկանում, հատ-հատ պետք է ասես։ Մեղք կա, որը մարդու մեջ, ցենց ասած, իծան է, ձուլված է։ Իսկ մեղք է այդպես է, բայց ընդհանրապես մեղքեր կան, որ շատ թույլ են արտահայտվում մեղքի ճյուղեր, բայց ճյուղեր կան շատ ակտիվ են բոլոր ազգերի մեջ, օրինակ սուտ խոսալը բոլոր ազգերի մեջ կա։ Չիմանակ է, որ Եվրոպայում, Ամերիկայում, ես մի որտեղ ասում են, իբր ճիշտ են, չեն խափում, գուցե այդ փողից դաչու մեջ են ճիշտ։ Ես մնացած բաներում դիմս էի, կամ են խափում, գլուխդ բռնում ես։ Բոլոր ազգերի մոտ կա սուտ խոսալ։ Ասիկ մեղքի ճյուղեր կա, որ շատ ակտիվ են աճում։ Շնությունը։ Բոլոր ազգերի մեջ հիմա մանավանդ, բոլա մի բերան ասել, կարելի է, իրա շորերը հականի վազան ընդեղ, որ կատարեն։ Որովհետև ես ուզած նա այդ, սրտից է գալիս։ Նաև մի մեղք կա նախանձություն, նախանձություն, հայերենում, կան նախանձավորություն, նախանձ երկու իմաստի է։ Երբ որ կարդում ես ուրիշ լեզուներով, տեսնում ես այդ նախանձը ավելի մեկանում է, ասինքն այս հասկացողության հետ խանդում է, խանդ։ Հիմա կարդանք սկզբից դա, հետո նոր է նախանձ, որ մեղք է։ Կա հայերենում երկուսն են նախանձ արմատը ունի, բայց մեկը մեղք չի, ասենք ավելի խանդի իմաստով է ասվում, իսկ մյուսը որպես մեղք նախանձը։ Հիմա ես ուզում կարդալ, օրինակ երկրորդ օրինաց 5-ի 9-ից 8-ից, քեզ համար կուրք չինես որևէ բանի նմանությամբ, վերևում երկինքի մեջ կամ ցած երկրի վրա, կամ երկրի տակի ջրերի մեջ, երկրպագություն չանես նրանց, եւ նրանց չպաշտես, որտեղ ես քո Տեր Աստված նախանձոտ Աստված եմ, որ կհատուցեմ հայրերի անօրինությունը որդկանց վրա, մինչև նրանց երրորդ եւ չորրորդ ազգ, եւ շարունակում կողորում նրանց, ովքեր ինձ այստեղ Տեր ասում է նախանձոտ Աստված եմ։ Ուշացում դարձրեք, ուրիշտեղ ասում է, նրանք բարկացին Աստծո նախանձը իրենց կուրքերով, կրապաշտությունով, այստեղ նույնն է, կուրք չինես, որտեվ ես նախանձոտ Աստված եմ, կպատժեմ, ինչպես ասսինա, մեղք չի գործում, բայց դատում է գործի համար մարդուն, նայ կուրք չշինես որևէ բանի նմանությամբ, որտեղ մեկը արդարանում է, ասում է, մեր Աստվածն է ճիշտ, որտեղ վերևում է, արևն է կամ լուսինն է կամ չգիտեմ որ աստղն է, միշտ էլ ասում է, այն էս խորության մեջ է մեր Աստված, որ ոչ մեկ չի կարա այդքան իշտի,
ինքը զորավոր է, որ կարում է այդ քամծովի տակն է, մի սեր սարի գլխին է, երի, եվ այլ, եվ այլ, բայց աստված զգուշացնում է, ոչ մեկի երկրպագություն չանես, որտև երկրպագությունը աստծո բաժինն է, եվ ասում է, ես նախանձուտ աստված եմ, անգամ հայրերի մեղքը կահատուցվի անտանիքին, ես սերունդի մինչև 4 ասկ, բայց եթե հնազանդներ մինչև 1000 ասկ կորհնվեն, ինչու մինչև 4 ասկ, տեսել եմ, միշտ մտածում է, ինչու Տեր աստված, երեխեն ինչ մեղավոր է, գիտեք ինչ մեղավոր է, հիմիկվա նման էլի Հայաստանի ժողովրդի նման, աշկս բացել եմ, պապերիցս հետ եմ տեսել, վերջ, ինչ ուզում ես ասա, ինքը իր պապական կուրքերից ձեր չի քաշում, աշկս բացել եմ, կուրք եմ տեսել, թեկուզ քրիստոնեության անվան տակ, եվ աստված դատում է, այո, մինչև 4 ասկ հասկացվում է 4-5-րդ սերունդը արդեն ինչ-որ տեղ ազատ է հայրերի դրվասկից, գուցե շատերը, եւ ապաշխարության ընդունակ են, բայց առաջին սերունդները ընդունակ չեն, որտեւ այդ մեղանչող հայրերը իրենց մեղքը որպես արդարություն են ներկայացնում իրենց սերունդներին, դա համար աստված անիրավ չի, որ պատժում է, որտեւ այդ փոխանցվում է եւ նրանք բռնում են ու չեն թողում այդ սերունդները, եթե 4-5 սերունդների հնազանդվեն էլ կպատժում է, իշկապ սերունդ ուզում է լինի, եթե մեղքին կնազանդվեն, պետք է դատվեն, ես նախանձոտ աստված եմ, բայց ուշացում դարձեք, հեսա կարդամ ընդհանուր պատկերը ասեմ ու կգանք այդ տեղ կնայենք, ինչու երբ որ աստված է նախանձում, մեղք չի, երբ որ մարդն է նախանձում, ինչ որ հարցերով, տեղ կա մարդն է նախանձոտ, խանդոտ ցնց ասած, հիվանդ խանդ չէ, բայց աստված մարդու մեջ խանդ է դրել, ոնց որ սիրո զգացում կա, բայց սերդ պետք է ճիշտ օգտագործես, վախ կա մարդու մեջ, բայց վախը ճիշտ պետք է օգտագործես, աստված վախենաս, պատկերացնում եք, օրինակ այդ հոգևոր զգացումները, հավատք կա մարդու մեջ, աստված բոլոր մարդկանց մեջ հավատք դրել է, ընդես մարդ չկա, որ հավատք չունենա, բայց նայած նրանց հավատքը ինչին է ուղղված, մեկը քարին, մեկը թուպին, մեկը աստծուն, մեկն իրեն, ասում է ես եմ աստված, մեկն էլ հավատում էր Լենինին, մյուսը հավատում էր Մարքսին, այսինքն չկա մարդ անհավատ, բայց աստված այդ հավատքը չի տվել, որ ինչի վրա ուզես դնես, հավատքը, այո, եթե երկրպագության հարցում եմ, պետք է միայն լինի աստծո հանդեպ, աստծուն ճանաչես, աստծուն հավատես, եթե հոգևոր հարցերն է վերաբերում, իսկ եթե սորակը մենք էլ կարող ենք իրար հավատալ, ոչ մեղք չգործի, հիմա դու ասում ես, ես օրինակ ճաշը մեփե եկել եմ, երեխեքին ճաշը մեփե, որ շուտ, որ կարողանամ կամ ժողովի հասնեմ, հավատում եմ, որ դու այդ գործը արել ես, բայց դա մեղք չի, որտեղ սա երկրպագության հարց չի, մենք այդ հավատք զգացումը շատ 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 է, ամեն օր ենք օգտագործում, հավատում ենք այս մարդու ասացին, հավատում ենք այն մարդու ասացին, հավատում ենք աստծուն, աստծո ասացին, բայց այդ հավատքի մեջ, աստծո հանդեպ եղած հավատքի մեջ գումարվում է երկրպագությունը, դրա համար ես նախանձոտ աստծո, նա նախանձում եմ, կպատժեմ ձեզի, Հակոբոսը տեսեք ինչ է ասում, հետաքրքիր է Հակոբոսի ասածը, որ հենց այդ օրենքի գրքերից է ասում, ասում է, կամ թե կարծում եք Սուրբ Գիրքը պարապտեղն է ասում, նախանձով փափագում է հոգին, որ բնակված է մեզանում, աստված նախանձով փափագում է մարդու հոգին, բոլոր մարդկության, սևամորթ, սպիտակամորթ, ես ինչ ազգ, են ինչ ազգ չկա, այսօրվա շատ հոգևորների նման չի, որ ով ումը սիրում է, ասում է, ես աստծո ժողովուրդ, մոռանում են, կամ ասում են, ես Աբրահամի սերունդը,
Ona gişur khambi. Բայց մոռանում են, որ միայն մի ազգի չի ասել Աստված, Աբրահամ քո որդիքը կոչվես, ազգերի հայր կոչվես. Ինչու են Աստծո խոսքը խեղաթյուրում? Աստված չի ասում, դիր, այս մեկին պաշտպանի, մյուսներին են, ընդհանրապես չարիքի հետ գործ չունես, էսա, եթե աղոտ կանես բոլորի համար աղոթի, Հիսուսը բոլորի համար է մահացել. Հիմա Աստծո համար, Հիսուսի համար չկա, էս ազգ, էն ազգ. Հիսուսի համար արդեն կա նոր ժողովուրդ, եկեղեցի, Աբրահամի ժողովուրդ. Երկրի բոլոր ազգերը քեզանով կորնվեն, ասենք քեզ տված խոստումով և քո քեզանից ծնված մեկով, որին ես կդարձեմ փրկիչ, Հիսուս Քրիստոսով, Պողոս առաքել ասում է, չի ասում քո սերունդներովը կորնվեն, քո սերունդովը եզակի է խոսում, որպես թե մեկով, ոչ թե շատերով. Ասինքն, այդ շատերից չի փրկությունը, փրկությունը մեկով է, մեկից է. Դա որ մենք պետք է ճիշտ Աստծո աչքերով նայենք ամեն հարցի, մանավանդ ավետարանի լույսի տակ. Դեր ինչ ասես, գնացեք բոլոր ազգերը աշակերտեցեք, նրանց մկրտելով հոր, որդու է Սուրբ Հոգու անունով, հավասար արտոնություն տվեց բոլոր ազգերին. Շատերը հինգ տակարանն այդ տեղեն են գնան, սկսում են ատեղով ինչ-որ իբր թե Աստծո կամքը բացատրել, Աստծո կամքը ամբողջն է, այդ կիսատը չի, ամբողջ աստվածաշունչը պետք է նայես, որ հասկանաս ով է Աստված, ինչ է ուզում, մարդուց, ազգային անունները, անհատական անունները, Աստծո համար նշանակություն չունեն, մեկի անունը ասենք Գանե, մյուսը Սոֆիա է, մյուսի անունը ասենք Կարինե, կները քույրերս վատ բանով չեմ ասում, այսինքն Աստված այդ անուններով քեզ չի նայում. Աստված քեզ նայում է որպես մարդ, ու ինքը քեզ ճանաչում է որպես ինչպիսի մարդ. Քո ով լինելով է քեզ ճանաչում. Ոչ թե մեկի անունը դրած է հարություն, ուրեմն Հիսուս ասում է, լավ, այս որ անունը հարությունն է, երկինք պիտի մտնի. Դες բան չկա. Տերը ձեզ օրհնի, Աստված նախանձագին, չի ասում ես նախանձոտ Աստված եմ, ասիկեն մեն նայենք հեսա, Աստծո նախանձավորությունների համարները կարդում եմ, բայց չեմ ասում, որ այն մյուս մարդու նախանձն էլ կարդամ, ասիկեն մեկ զանազանենք, նախանձը ինչ է նշանակում, կամ ասենք մարդու կողմից այն նախանձը, որ մեղք է կոչվում, ի՞նչ տարբերություն։ Շատ ժամանակ մարդիկ այսպիսի բան են ասում, չէ, մեկ էլ վերցնում են ու մի համար կկարդան, որ բարկությունը լավ չի, ընդեղ չի ասում բարկությունը մեղք է, այո, բարկություն կա, որ մեղք է գործվում դրանով, ասում մարդու բարկությունը Աստծո արդարություն չի կատարում, բայց ընդհանուր այդ կամ ասում է երդումը մեղք է, մեկ էլ տեսնում է, սուտ են խոսում, Հիսուսը չասեց մեղք է, ասում մի երդվեք, այոն այոն նի դրանց ավել չարից, այսինքն ինչ որ ուրիշ բան անես, չարից է, որտև չարը գիտի երդման խոսքի ծանրություն, ուզում է մարդուն երդընցնի, որ թողի բերի տակ, դատապարտվի, ինչպես Իսրայելի շատ մարդիկ դատապարտվել են ժամանակին, որ ասում են իրենց երդումները չկատարեցին, չկատարելու համար դատվում են, բայց երդվել էին, մեղք չէին գործել, բայց Տերը գիտի, ոչ մի մարդ ընդունակ չի այդ աստիճան կատարյալ լինի, որ երդումները կատարի, դրա համար մի, քեզ ասում եմ, ասա այո, այո, ոչ, ոչ, դրանց ավել, որ անում ես, չարի դրդումն է, չարից է, այսինքն չարի դրդումն է, որ քեզ երդմցնի, քեզի չկատարելու մեղքի մեջ, կամ էլ կուրքերով երդվես, տարբերություն չկա, այդ տեղ նստեղ մեղք է, ուրացում է Աստծուն. Մա մեկ ուրիշ հատված կարդամ,
Նույն Ակոբոսից կարդա, մնա տեսեք ինչ ասում. Արդեն այստեղ մարդու նախանձի մասին է խոսում. Այնտեղ Աստծո նախանձի մասին խոսեց, ուշացում դարձեք. Աստված նախանձով փափագում է մարդու մեջ դրած հոգին. Իսկ այստեղ ասում է, ով է ձեզանու իմաստուն և խելացի, թող իր բարի վարքովը ցույց տա իր գործերը իմաստության հեզությունով։ Բայց եթե դառը նախանձ և հակառակություն ունեք ձեր սրտերում, մի պարծենակ և սուտ մի խոսեք ճշմարության դեմ։ Այս իմաստությունը վերևից իջած չէ, այլ երկրավոր, շնչավոր և դիվական, որտեղ ուր նախանձ և կռիվ կա, այնտեղ անկարգություն և ամեն չար բան կա։ Բայց վերին իմաստությունը նախ և առաջ սուրբ է, հետո խաղարար, հեծ, լու ողորմությունով և բարի պտուղներով լիք է, անկողմնասեր, անկեղծ և արդարության պտուղը խաղությունով է սերմվում նրանց համար, որ խաղություն են անում։ Սեղ մարդուն նախանձը դատապարտեց և ասում, որտեղ կան նախանձ և կրը, այնտեղ ամեն անկարգություն և ամեն չար բան կա։ Ճիշտ էս արծատասիրության մա, որ ասում, արծատասիրությունը ամեն չարիքների արմատն է, մամոնայապաշտությունը, մամոնայասերին հնա մի հավատա, թե նա Աստծուն կարա հարգի, կամ պատվի, կամ պաշտի, պետք է ապաշխարի դրանից։ Նմանապես ես, եթե նախանձ ու կռիվ կա, ամեն անկարգություն և չար բան կա, անիրավություն կա, անօրինություն կա նախանձի մեջ, հեսա խոսեմ դրա մեջ, ուշացում դարձնում եք, մարդու նախանձ, Աստծո նախանձ, տեղքը որացեցի, ասում եմ, բարկությունը մեղք է, ես ասում եմ, դու դրանով անպատվում ես Աստծո, մարդիկ կան, որ ժամանակին, չնաց խոսել էինք դրա մասին, զարմացա, որ չենք կրթվե, անկիրթ էին մնացե։ Են պողոս ասմա, ոմանք ուզում են մեր վրա բաներ կցեն, մեղադրանքներ, ասում ծեղ շպրտեն։ Մեկ երեկավ տեսնես մարդիկ իպրտե սուրբ բան են խոսում, բայց ուզում են իշոր մարդկանց վրա ծեղ շպրտեն։ Ասում դրանցից մեկն էլ ես էի, որ իմ վրա ուզում են ծեղ շպրտեն։ Բարկությունների ցուցակը կառանձնացնեին և կքարոզեին որպես մեղք։ Որ տեսել ենք, մի օր ես եղբոր վրա բարկացե, մի օր այն մեկի վրա բարկացե, օրինակ բարկություններից մեկը պատմեմ, մի եկեղեցու անդամ, մեր եկեղեցու անդամներից, մոտեցավ, բեմի մոտ կանգնացենք մի տեղ, ես բեմը չէ, ուրիշ տեղ էր ժողովը, մեկ ասի միլած եղբայր գնացել եմ գուշակի մոտ, թուղթուգիր բացողի մոտ, չգնեմ ես մեկի մոտ, հա, թուղթուգիրը արե, ինձ համար սենց բաներ ասել, ես անկախից սկսի վրեն գորալ, հանդիմանեցի, շատ ուժեղ ճղայնացա իրավեն, ասի թող գնա, դու, քո հարց հետո իրանորս կանչենք, տեսնենք սրա կախարդների մոտ գնալու պատիժն ինչ է, աստվածաշուն չի ինչ է, ասում է, պատիժը պետի տրվի իրան։ Բայց հետո մի ժամ հետո սես մտանցում եմ, ասում այմ արդ, այս խիչը դիմացատենց, ուժեղ բարկացա։ Մտացում է սխալ եմ արել, բայց այդիր Աստծո բարկություններ կարելի ասել, Աստծո բնության բարկություն, Աստուրբ բարկություններ։ Հաջորդ շաբաթ տեսա էլի եկավ։ Եկավ այդ կինը, ասես միլած եղբայր, մի հատ բան եմ ուզում ասեմ, խնդրում եմ, անցած անգամ, որ իմ վրա բարկացար, հանգարդ դրանից ազդված, քեզ չզսպես, եթե սա համար էլ ապետ բարկանալ, էլի բարկացի իմ վրա, այդ քո բարկությունը գիտես ինչ ուժեղ հանդիմանություն էր, ինչ է, որ ես լացով զղջացի խոստովանցի Աստծուն պրծա է դրանից,
Առաջ մեջ փափակ գարդես տեղը դա հիմա հայելել է զզվել եմ զզվում եմ այդ արդեն գուշակներից թուղթ իրանոնից կախարդներից տարիներով ես գիտես սխալա բայց իմ սրտի այդ փափակը չէր կտրվում նրանցից բայց ես քո բարկությունից կտրվ մաքրեց Եվ ասում եմ խնդրում եմ մի հատ այդ բան պատմեմ եթե պետք է էլի բարկացի Էլ չեմ ասում ինչա պատմել։ Ունեմ ես մարդիկ ուզում են որ ցեղ շպրտեն, դարձում են բարկությունը մեղք։ Ասում են նայես բարկություն։ Իրա քարոզը, քույրերից մեկը զապիս էր արել միտեղ։ Իրա հեռախոսով ձայնագրել ուղղակի ոչ թե որպեսզի մեզ ցույց տա կամ ումը ցույց տա, այլ որ տանի տունը լսի նորից։ Որ խոսեցինք, ասես այդ քարոզը կա, մի հատ քույրի հիշում զանագրում է, կամ ուզեմ բերեմ ձեզ տամ, տեսեք ինչ պատ բան եմ խոսել, բերեց, այդ քույրիկից ուզեց ինքը բերեց, մենք չենք ուզել, հիմա բացած մենք ասում, նայ, դու բարկությունը որպես հանցանք, որպես մեղք ես ներկացնում, եթե այդ աստված էլ է բարկացել, նշանակում է աստված էլ է հանցավոր, դուք պետք է զանազանեք, որ ասում եմ մարդու բարկություն, աստծո բարկություն, եթե մեղքն է, ընդհանրացնելու ասում եմ մեղք է, որը գողությունը մեղք է, մեկ ամեն անգամ ասում եմ մեղք է, բայց աստված գողություն չի արել, կամ ուրիշ բան էր, որ աստված արել է երդում, երդումը մեկ ասում եմ աղբերն ես մեղք գործեցի, մեր եղբայրը 76 տարեկան էր, ժամանակ ես երիտասարդ էի հագին 40-ի մոտ, ասես մեղք եմ գործել, ընկերս ասես, ես ձեր ասածն է տենաս ճիշտ է, ես ասում, վայ, հորս երեսման ճիշտ ենք ասում, երեխուս արև մենք ճիշտ ենք ասում, ես ավետանը ճիշտ բանա, բայց ինքը չէր իմանում, որ դա ուզում է աստծով երթվեր, բայց աստված ասեմ մի երթվի, ինքը ասում մեղք գործեցի, կոնկրետ ճիշտ ասում, իրա երթումը մեղք էր, որտեղ երեխով ու երեսմանով է երթում, բայց ընդհանրապես երթում հասկացողությունը մեղք չէ, որտեղ աստված ինքն էլ է երթվել, դա մենք պետք է զանազանենք խոսքը ո ինչի մասին է, այդպես էլ նախանձը, ժողովուրդ ջան, էլ ուրիշ օրինակներ էլ չբերեմ, որ համոզվեք, որ նախանձ կա մեղք է, նախանձ կա մեղք չի, աստված հետ տարբերությունը կասենք, ինչով է որոշում, ընես չի, որովհետև աստված արել, ուրեմն ու քրիստիանականների նման չմտածեք, որտեղ քրիստիանա ուրեմն ինչ էլ անի ճիշտ է, այդպես չի, մենք պետք է բացահայտենք, ինչու է աստծո այդ նախանձավորություն, ինչ հիմքով մեղք չի, մերը ինչ հիմքով է մեղք, ոչ թե որտեղ աստված է ինչ ուզի անի, այդպես բան չկա, եւ ինչ ասում, ամեն անկարգություն կամ մարդու այդ նախանձի մեջ, ունը կարդամ առաջին կոնթացի երրորդ գլխի առաջին խոսքից, ասում եմ, եւ ես Պողոս առաքելացնում, եղբայր չկարողացա ձեզ հետ խոսել ինչպես հոգևորների հետ, այլ ինչպես մարմնավորների հետ, ինչպես մանուկների հետ, Քրիստոսումը կատ խմեցի ձեզ, եւ ոչ թե կերակուր, որտեղ տակավին չեք կարող, այլ հիմա էլ դեռ չեք կարող, հիմա էլ դեռ երեխա եք, եկեղեցուն ասում, հետո ապացուցում է, որ այնպես չի, որ ինչ ուզում խոսում է ինքը, որտեղ տակավին մարմնավոր եք, որովհետեւ տակավին նախանձ եւ կռիվ եւ բաժանումներ կան ձեզանում, այն մարդկանց մեջ, որ նախանձ կա, կռիվ կա, բաժանում կա, ուստի ցավոք ամբողջ եկեղեցու մեջ էր, բայց եթե լավ, ընես մի եկեղեցի, որ մեջ չկան աճած, հասունացած հոգևորներ, ուրեմն նշանակում է բոլոր եկեղեցուն չի վերաբերվի, այն մարդկանց, ում մեջ ես նախանձ կռիվ եւ բաժանման արմատը կա, որտեղ եւ շարունակում է ապացուցում, որտեղ մեկ ասում է իբր թե ես Պողոսյան եմ, իսկ Պողոսյան եմ, իսկ Կեփասյան եմ, իսկ Քրիստոսյան եմ, ես էլ Իսի հոգևորություն չի, իսի բաժանում ա, նախանձ ա, կռիվ ա, ես մի խումբ նախանձում ա են խմբին,
Օրինակ իմ ասում նոր եղի քույրի եղբայրներ նախանձեն նոր հաշնի քույրի եղբայրներին, ստանք նախանձեն Երևանցիներին, Երևանցիները նախանձեն ասենք այն թափցիներին։ Քի հոգևորություն չի։ Եվ նախանձ առաջացնում է կրի վեճ բաժանում։ Դրան է տանում։ Նորից մեկ ուրիշ հատված կարդամ, ուրեմն Գաղատացի 5:18-ում էլ, բայց եթե հոգուց եք առաջնորդվում, օրենքի տակ չեք, ինչու է ասում, որտեղ ասում, օրենքը եկա, որպեսի մեղքը բացահայտի, ոչ թե օրենքն է վատ, այլ օրենքը փրկություն չի։ Չի ասում, որ ասում է, «Էս մի արա, այդ մի արա, այն մի արա»։ Այն օրը լսում եմ, ասենք մի տեղից, մի ազգի միջից, մեկը երազատ է, և վերելին հերթատեսով խոսում է։ Հայաստանից չի, ուրիշ երկրից։ Եվ ուրախ-ուրախ ասում է, «Տեսեք, մեր Աստվածը խոսել է 15 տարեկան տղու հետ»։ Տեսեք ինչ ասում, բաներ է տեսել։ Դե՞տես։ Մա ինչ ասում, որ ինձ ասվես դուք պետք է Մովսեսի օրենքները պահեք, որ փրկվեք։ Ժորժան կոչ ենք անում, բոլորը Մովսեսի օրենքը պահեք, որ այս չարիքները մեր վրա ձեռանան։ Բայց չեն իմանում ավետանը, որ Մովսեսի օրենքը ասում է, ոչ մեկ չկատարեց, Սուրբ Գիրքը ասում է, դրա համար Քրիստոս եկավ խաշվա, որ փրկի, օրենքը փրկություն չի, օրենքը հայլի է, որի մեջ դու կարող ես քեզ տեսնել։ Բայց քեզ օգնություն չի տալիս արդարանալու և կատարա լինելու համար, փրկվելու համար, օրենքը այդ կարողություն չունի, օրենքը բարի է, սուրբ է, որտև ցույց է տալիս ճշմարտությունը, ցույց տալիս է ճշմարտությունը, բայց փրկություն չի բերում, փրկիչը Հիսուս Քրիստոսն է, և այդ ամբողջ ազգը խափնված է 15 տարեկան երեխու տեսիլքով, որ մենք այսինքն տեսիլք չի, ավելի ճիշտ ասես կլինիկական մահատար է, հափշտակվել է, գնացել է, ինչ որ հայտնությունները ասում են, որ հեսա այս երկրի գլխին են գալու, այն երկրի գլխին են գալու, հեսա գալու, մեկի սիրտը ուրախացնում է, մեկի սիրտը տրտմեցնում է, ու մասին վատ է խոսում, նրանք տրտմում են, ու մասին լավ է խոսում, նրանք ուրախանում են, ուրախացողները հաստատ ասում են, Աստուծո է, մեր համար լավ բաներ է Մարկարյանում։ Բայց Աստվածաշնչի լույսի տակ մենք տեսնում ենք, որ դա հնարավոր չի մարդու փրկություն բերել։ Գուցե կիսատ է պահում, լեզուն ծամծում ես, մի քիչ քաշում եմ, որ ասեմ Աստուծո չի այդ հայտնությունը, բայց նրա կոչերը Աստուծո չէր։ Այդ կոչերը Աստուծո չէր, այն կոչը, որ ասում է Մոսեսի օրենքը պահեք, որ փրկվեք, դա Աստուծո չի, Աստվածաշնչի չի։ Փրկությունը մեղքերի թողությունով է։ Ուզում եք գնացեք հիմա, ով Մովսես օրենքը լրիվ պահեք, բայց անցյալի մեղքերն ուր եք թաղելու։ Թողություն է պետք, ինչով եք թողություն ստանալու։ Նրա համար կդատվեք, եթե կարողանաք էլ պահեք Մովսեսի օրենքը, էլի կդատվեք, որտեղ արդեն մեղք կա ձեզ վրա։ Մարդիկ մեղքը նայում են մատերի արանքով, լավ, սխալեր էլ չեն կանի։ Այդպես չի, մեղքը պատիժ ունի, սխալ չի, որ ուղվես։ Լավ, ես գիծը սխալ քաշեցի, ջինջեր ռետինով ուղիղ կքաշեմ, այդպես չի։ Մեղքը կատարեցիր, արուն կա վրետ, պատիժ կա վրետ։ Ադամը մեղացեց իր արունը, իրանից կուզվեր։ Հիմա Աստված ողորմ ես, ներեց, ինչ արեց, փրկեց, էդի Աստծո գործնա, չգիտենք, գիտենք տենանք։ Ադամից կհարցնենք ոնց է էլի, բայց ընդհանրապես մեղքը չի ջնջվում առանց արյան։ Մարդիկ ասում են, լավ, սրանց հետո օրենք պահենք, գնա պահի, բա անցյալի քո չարությունները ունեն թաղվելու։ Դրա համար մենք պետք է գիրք իմանանք, Աստված ձեզ օրհնի։
Եվ ինչ ասում աստեղ, եւ ասում է հայտնի են, շարնակում եմ, հայտնի են մարմնի, ասում որ հոգուս առաջնորդություն ունեցողը օրենքի տակ չի, ինչու, որտեղ հոգով Սուրբ Հոգու որ առաջնորդում է, մաքուր է ապրում, այդ մարդը իմաց չունի, որ չի գողանում, ինչ ասես, գրված է մի գողացի, հա, դու գրված լինի, ես ինձ էլ չեմ գողանում, մի շնացի, չէ, չեմ շնանում, ծնողին պատվի, պատվում եմ, գործ մի պաշտի, չեմ պաշտում, դրանարսմա, օրենքի տակ չի, այսինքն օրենքի պատվիրանները նա համար չեն, որտեղ ինչ են ենց էլ մաքուր է ապրում, ասմա, օրենքը գողերի, մարդասպանների, հայր-մայր անարգողների, էսենսների համար է, որ ցույց տա դու ինչ վիճակի մեջ ես։ Դրա համար ասում հայտնի են մարմնի գործերը, որ են շնություն, պոռնկություն, պղծություն, գիճություն, կրապաշություն, կախարություն, թշնամություններ, կռիվներ, նախանձներ, բարկություններ, հակառակություններ, երկպառակություններ, բաժանմունքներ, չար նայվածքներ, սպանություններ, արբեցողություններ, անարգություն և ինչ-որ սրանց նման են։ Ուշացում դարձը, մարմնի գործերը, արդենստե ծուցատել մարմնի, մարմնավորների գործերը, մարմնի նախանձը, ոչ թե ընդհանուր նախանձի կամ չար նայվածքի սպանություն, ինչ որ սրանց նման է, որ առաջուց ասում եմ ձեզ, առաջուց, ինչպես էլ առաջուց ասում է, թե այսպիսի բաները գործողները ասու արկածություն չեն ժառանգի, մեզ համար սիգնալ է, ասենց ասը փող է, որ փչում է, Աստու արքայություն չեն ժառանգի, անկեղծ լինեմ, գոնե իմ կյանքիս համար, եթե մեջս կա, ինչպես Հակոբոս ասաց, եթե մեջդ կա, մի պա, ճշմարության դեմ սուտ մի խոսա, մի ասա չկա, կա, եթե մեջդ կա այդ բաները, մի ասա չկա, որ ասպես չկա, դու ծածկում ես քո հիվանդությունը և կմեռնես, ասա կա, խոստովանի, խնդրի տեր Իսուսին, փրկվի, Եվ ասմա բաց հոգու պտուն է սեր, ուրախություն, խաղաղություն և այլ, և այլ, և այլ բարի բան է։ Եվ սրա համար ասմա սնապար չլինենք իրար գրգրելով և իրար նախանձելով 26-րդ խոսքում։ Մարդկային, մարմնավոր այդ նախանձները, դենց մի էլ եք, նախանձ մի էլ եք։ Ուշացում դարձեք մարդու նախանց, աստծո նախանց։ Մա մի քանի համար կարդամուկ սկսեք նոր ամփոփել։ Սամոս 69-ում երկեսա տերն է խոսում, 1000 տարի տեր Հիսուսի երկիր գալուց առաջ է գրվել, բայց մարգարյական խոսք է, որպես թե Հիսուսն է խոսում։ Ասում օտար եղա իմ եղբայրների և անճանաչ իմ մոր որդկանցը, որտեղ քո տան նախանձը կերավ ինձ և քեզ նախատողների նախատինքն ինձ վրա ընկավ, աստուն ասում, հայր ասում, քեզ նախատողների նախատինքը ինձ վրա ընկավ, քո տան նախանձը ինձ կերավ, 1000 տարի առաջ գրված էր, բայց Հովանու 2-րդ գլխում, ինչ ասում, երբ որ Հիսուս եկավ տաճար, գիտեք արդեն սա հայտնի դեպք է, ասմա սեղանա, փողոնի սեղանները շուրտ տվեց, ես արեց աղավնի վաճարոններին, ասեց տե հանեք իմ տոնը ավազակների որշ մի սարքեք և այլ և այլ, դրանք վեր առեք այստեղ և իմ հորտունը մի շինեք առևտրի տուն։ Ասմա և նա աշակերտները հիշեցին, թե գրված է քո տան նախանձը կերավ ինձ, այդ Սամոսից հիշեցին, քո տան նախանձը կերավ ինձ, գրվածքն էր կատարում, թե ուզ բարկացած, գիտեք ինչ էր անում Հիսուսը, հիշում եք ինչ էր անում, քանի անգամ է Հիսուսը մտ է տաճար, ոմանց հետ կիսվել եմ, թե դրանք ձեն չանեն, ում հետ կիսվել եմ, քանի անգամ է Տերը մտ է տաճար ու այդ էս չհայնաց է, հա, երկու, որ անգամները, ասեք դե, ասենք եթե ոմանք ասին երկու միսներ կրկնում են, հարմար կրկնում ես կհարցին եմ է, դե ասա, դե ասեք, որ կրկնում եք,
Քանի անգամ հատավ տաճար։ Այո, երկու անգամ։ Մեկ սկզբից, առաջին անգամ, որ մտավ տաճար, այս առաջին անգամն էր, որ մտավ շուխ տվեց, սեղան, մեղան։ Երկրորդ անգամ խաչվելուց անմիջապես առաջ մտավ։ Սա սկիզբն էր ու տարբերվում է։ Խաչվելուց անմիջապես առաջ մտավ նորից, ասում է, պարանից, պալետ շինեց, հայերեն ասում են պալետ, անգամ մարդկանցը մտրակեց։ Բարկացավ շատ ուժեղ, բայց մեղք չէր։ Երևսի բարկությունը։ Երված է, իմ տունս, ստե ասում է հորս տունը, ընդե ասում է իմ տունս, աղոտքի տուն պիտի կոշվի, բայց դուք ավազակների որ չեք արել։ Ստե ասում է իմ հորս տունը առևտրի տուն մի արեք, ես տեղում ասում է։ Իսկ են տեղում ասում է իմ տունս, ասինք ինքը ներկանում է որպես աստված։ Սա իմ տաճարն է, իմ տունն է, աղոթքի տուն բոլոր ազգերի համար, ոչ թե միայն, ասենք Իսրայելի համար, ամեն ազգերի համար աղոթքի տուն պիտի կոչվի, բայց դուք ավազակների որ չեք արել, տվյալ ժամանակի հետ մարդկանց է ասում։ Երկու անգամ Տերը մտավ տաճարը մաքրեց։ Մի անգամ արեց, չխրատվա, մի քան տարի հետո նորից եկավ մտավ տաճար, նորից նույն վիճակը։ Գուցե ոմանք ասում են, դե որ մի անգամ շատ բարկացավ, խրատեց ուղղվան, չուղղվան, գուցե ուղղվան երեխան։ Ես չեմ ասում, ընդհանրապես լսող չի լավ, խրատվող չի լավ, բայց իտոգում էլ իտենց անողներ մնացին հենց տաճարում։ Հիմա նայեք, մի հատ էլ համար կարդամ ու սկսենք արդեն համեմատել, վերջացնեմ։ Խոսում է տիրոջ ուսմունքից Պողոսը, Տիմոթեոսին հետ է խոսում, առաջին թուղթ Տիմոթեոսի 6-րդ գլուխ, և ես ուզում եմ 3-րդ խոսքից սկսեմ, որտեղ վերևում խոսում է, թե տիրոջ հետ ոնց պետք է վարվել, ինչպես պետք է անել, ծառայությունը և այլն և այլն, բայց երրորդ խոսքից ասում է, իսկ եթե մեկ ուրիշ է, մեկը գա, ուրիշ կեր բան սովորեցնել և մտիկ չանաս, ուշացուն չդարձնել մեր Տեր Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին և աստվածապաշտության համեմատ վարդապետությանը, նա գոռոզացած է, որ չի շիմանալու, այլ ախտացած է վիճաբանությունների և խոսքերով հակառակելու համար, և նրանցից են լինում նախանց կռիվ հայություն չար կարծիքներ, դատարկ վեճեր, այսպիսի մարդկանց, որ մտքով ապականված են և ճշմարտությունից հեռացած են, որ աստվածապաշտությունը շահավաճառություն են համարում, այսպիսիներից ետ կաց, այդ ինձնից հեռացեք։ Ինչ որ տարի եկավ, իհարկե ես հիշեցի մի եկեղեցու առաջնորդ եպիսկոպոս ինք իր մասին սա ասեց, ասեց, ընես կարայի խապե մարդկանց, հիմա էլ որ ուզենամ կարամ, ընես խապե, որ մարդը չիմանալ խապված է, ասի, հո դու Քրիշնյա չես, հո դու Քրիշնյայի բնութագիրն է դա, էն մյուսնել ասես կարամ, ասի իրա համարի, կարա ընես անի մեր շվացնի, ամբոչ Հայաստանը մի լազին կմերժի, ու սինը շվացան էլ իհարկ է։ Ասիկ ես մարդիկ շատ ու իրանց հետի եղողների հետ, ես շատ որերի ես խարնված են, ես ինչ հակատարում, ես ինչ են խոսեմ առանց վախենալու, կարան խապեն, կարան շվացան են, կարան վնասեն, կարան եղբարները ներկա, ինչ շատ եղբարները ներկա, որ ասես մեկ ասես իրա համար, թե գալու է ես եկեղեցին քանդի ավիրի ծիրության անի, ասես ոչ մեկին էլ չի խնայելու, ասես դու քո մասին ասել մեզ, որ դու ապշտակո գայել ես, ասես եպիսկոպոս մարդ էր,
Քո մասին ասում ես դու որ հապշտակով գայլ ես ու առանց վախենալու վկայում ես թե դու այդպիսի մեկն ես Տիրոջ եկեղեցի պետք է գաս սիրության անես չխնայես բայց հիմա շատերին ա հետևից գնացին զրպարտություններ եւ այլ մինչեւ այլ անում է տասն քան տարի ընդամենը շփվեցինք 12-13 տարի բարև տվինք 20 քան տարի ա հեռու ենք չպրծում Կրակնանգանքը, որ ասմա բարև տվինք է, ասմա բարև տվի կրակնանգա։ Մա պատկերացրեք, մտացում է տեր, ինչ է սա, ինչ երևույթ է, մտքովս չեմ ուզում անցկացնեմ, թե դրանք չար մարդիկ են։ Ասում, բայց ինչ չեր սենց անում, մեկ է տիրոջ առաջնորդությամբ ես հատվածը բացվեց, կարդա։ Շատ պարս սուրբ հոգին ա Եթե խոսնել գնում էր, որ սխալ ուսմունքներ են անում, դրա համար ենք բանավիճում, սխալ գաղափար, սխալ խոսք, վերստնծունդի համար հետ կապված, տերունական ընթրիքի հետ կապված, ասիկի մի անձնական հարցեր չէր, որ իբր ես իմ անձնական հարցով իրանց հետ վերաբերմունք ունենամ։ Մեկ էլ Ես խոսք կարդա, իսկ եթե մեկ ուրիշ բան կերպ բան սորձներ և մտիկ չանի մետեր Հիսուս Քրիստոսի ողջամիտ խոսքերին և աստվածապաշտանը համեմատ վարդապետության նա գորոզացած է ոչինչ չիմանալու, այլ ախտացած է վիճաբանություն և խոսքերով հակառակելու համար և նրանցից են լինում նախանց կռիվ հայոյություն, զրպարտություն և այլ և այլ ասի Տեր Աստված քո խոսքեր ասում էլ ես Իհարկե էլի որոշեցի հեռու մնամ, ասինքն չխառնվել իրանց վեճերին ոչ մի բանին։ Բայց բերիս արջին իբր արդեն չեն թողում ժողով լինի, գնում ես ժողովի փակում են դռները և այլ, անգամ ես արտահայտությունը արեց մեզ սարկավակեր, հետ ես մեկ է մի հովիվ։ Ասը դա պիղ ժորդ է, քո պիղ ժորդ չբերես իմ սուպ ժորդին պղծես, իբր թե։ Ոս դու ով ես, ես ով եմ, ով ա քեզ ժորդ տվե, ով ա ինձ ժորդ տվե, իտ ինչ ես խոսում, քո ժորդ, իմ ժորդ, աս տիրոջ ժորդ են, ես ինչ ես խոսում դու։ Կամ դու տիրոջ ժորդի ոնց ես պիղծ համարում։ Ասիք ես տարածքի ժորդ եմ, պիղծ ժորդ։ Էլ Ինչ անես, ինչքան ուզենանք մենք մեզ խափեն, թե այդ մարդը Աստծո մարդ է։ Եվ նրանց մեջ կա էս, էն, նաև նախանց։ Հիմա ասենք, Աստծո և մարդու նախանձավորության կամ նախանձին և մարդու նախանձին։ Ուշացուն դարձեք, լրիվ գրվածնեի, թե ուշացուն դարձեք, որ Աստծո համար ենք կարդում, Այդտեղ էսա, աստված նախանձում է իր ունեցվածքի համար, իմ տունսա, իմ դրած հոգինա, ասմա այն հոգու նախանձովա, որ դրել է ձեր մեջ, իրենն է, խանդի հասկացողոնց, որ մեկի կինը գնա շնություն անի, աստուն թող են կուրկ պաշտեն երդ, Սուրգիքը նրանց կոչմա շնացողներ, ինձ Հակոբոսն է ասնա շնացողներ, այդ մարդկանց։ Ասինք աստված անիրավություն չի անում, ոչ մեկ իրավունքին, իրավունքի խախտում չի անում, նա իր իրավունքն է պաշտպանում, իմը նա, իմ ունեցած նա, իմ դրած նա, իմ դրած հոգի նա, իմ տուն նա, իմ տունը եկել եք, ինչ եք անում, ես չեմ եկել քո տան մեջ, Իմ տունը չեք ավազակների որ ճար է, ու մնացած տեղերում, շատ կա ուղակեց ժողովին հնարավոր չէ, բոլոր հատվածներ, որ դե ուզում է կարդեք, կարդացեք, Տերը իր իրավունքներն է պաշտպանում, ինքը ուրիշի իրավունքի մեջ չի մտնում, որպես թե անիրավություն, իրավունքի խախտում չի անում, ինքը իր իշխանությամբ իր դրածի համար է պահանջում,
Եթե ասում կուրք պաշտես կը դատեմ, այո, իրանք ունի դատի, որտեղ դու իրանն ես։ Քո ստեղծողն է, քեզ պաշտպանողն է, արև լուսին, անձև աստղեր, ջուր ու հաց ու ամեն ինչ տվողն է։ Ու դու հետ ես իրանում երկրպագես, կուրցին, անձայն կամ ձայն հանող։ Քեզ հաց ու ջուր տվե, քեզ ստեղծել է, ստեղծող կարող է կոչվի ինքը։ Բայց մարդու նախանձը դեշ չի, մարդու նախանձի մեջ անիրավություն կա։ Օրինակ այն կոնդանսները եկերսի որբերից, այս մարդիկ, որ ասում են Կեփասյան եմ, այն մարդիկ Պողոսյան եմ, այն Կապողոսյան եմ, սրանք իրար նախանձում էին, ուզում են, որ իրանք վրագան, իրանց ասաց անցնի, իրանք իշխեն այդ եկեղեցում, հնազանդեր ասում, դուք եք ճիշտ։ Հենց այն ես չէ, որ ասել Կեփասյան եմ, չի ասում, դուք ասում եք ու ձեր մեջ վեց կռիվ ու նախանձ կա։ Եթե այն մի խմբի եղբայր ասել Կապողոսյան ու լավ գործ արեց, նախանձում են։ Չէ, սկսում են ծառել, ոնց որ Հիսուսին էին նախանձում, Պիլատոս ասես չէ, հասկացա, որ նախանձից են մատնել նրան։ Չէ, ասինքն, Հազարուսին հարցունա տարում, ասում որ սենց գնա, ամբողջ ժողովուրդը նրա հետևից գնա։ Նա անիրավություն չի արել Հիսուսը, մեռելին հարցունա տվել, բայց սա նախանձում էր, որ սենց գնա, ավելի շատ հրաշքներ կան և ամբողջ աշխարհը նրա հետևից գետա։ Եկեք նենգության բռնենք ու սպանենք, որոշեցին։ Պատկերացնում եք նախանձը, նրա հաջողության համար են նախանձում, ուրիշի, Ապողոսյանների, Պողոսյանների, Քրիստոսյանների կամ եւ այլ, Կեփասյանների, բայց Աստծո նախանձը այնպես չի, իմն է։ Եվ շատ ժամանակ Տերը համեմատում է ժողովրդին կնոջ հետ, որ ասում է, դու ընկած քո արյունով մեջ, քեզ խնամ տանող չկար, ես չէ, չէ, թե գուզ էտ Իսրայելի համար է խոսում, բայց բոլորս էլ տենցենք, ավելի բետար։ Բայց ես խնամ տարա, հանեցի քեզ, փրկեցի քեզ, մաքրեցի, լվացի, աղաջրով լվացի։ Հետաքրքիր բաներ կա Սուրբ Գրքում, որ երեխեքը ծնվում են, մամաս ասում է, առաջին ջուրը աղաջրով լվացեք։ Ինքը Աստվածաշունչ չէ կարդացել, հնուց եկել էր աղաջրով, ինչի, որ աղաջրով լվում ես, հետագայում ինքը շատ քրտնկոտ չի լինա, չի քրտնա, շուտ չի հիվանդանա, եւ այլ եւ այլ տարբեր պատճառներ էր բերում, չեմ ուզում դասում, հետաքրքիր Տեր ասում է, հենց առաջին օրս քեզ լողցնող չէ, քեզ աղաջրով լողցրի։ Ասինքն դենց կարա սովորը շատ բան խոսում Աստվածաշունչը։ Եվ հիմա տեսեք, մարդը նախանձում է, նախանձի մեջ թշնամության արմատ է առաջանում, անիրավություն է, ու թաքնված թշնամիներ են նախանձողները, կա հայտնի թշնամի մարդու, բայց կարող է Աստված ոչ անի քո կողքինը, դու չես էլ մտածում ինքը ինչի համար ինձ պիտի թշնամի դառնա։ Բայց հետո մեկ էլ դրանց գործով պարզվեց, որ թշնամի է, քո ընկերը։ Տեսիլքների մեջ, որ Տերը նախորդ տվելը, չենք պատկերացնում, ասում Տեր Աստված մեր եկեղեցում, ինչի համար։ Մեկը մի հատ տեսիլք էր, որ հետևից մի հատ սև գունդրիչ, որ գլխի տար։ Հետո հետ դարձա քո մոտիկ ընկերներից մեկը, հետ դարձան ինքը շփոթվեց, ասում են գավ իր գլխին իր գունդը, ասում է դարձավ գորտ, եկեղեցուց դուս եկավ ու գորտի գործ անում հիմա, ու հետևից կա, մեկը հետևից ուզում է դանակով խփի, մյուսը քանի տեսիք զգուշացում Տերը բացեց, բացահայտեց ու լրիվ կատարվեցին։ Ես չէ մտքով չէր անցնում, ինչու ինքը, ինչ չեմ արել իր համար, լավից բաց ուրիշ բան չեմ արել։
Անկարա անգամ նրանց ասելը որ այսօրը հացը որ ուտում եք, դա լրիվ խորտներով եք դուք հասել դրան։ Տուն եք առը։ Ու դու չլեր ուրիշի միջոցով աստած կաներ, ես պատասխան ստացա։ Ուրիշի գլխին էլ դես կանեիք։ Ինչ տարբերություն։ Եվ մարդու նախանձ, ինչի համար կարա նախանձի, ավելի լավ ձայն ունի, ավելի լավ է երգում։ Եա երեխեք ավելի լավն են։ Հաջողությունների համար է նախանձը։ Տիրոջ նախանձավորությունը մարդու ընկնելու համար է։ Իրանց հեռանում են գնում են դեպի կորուստ։ Բայց մարդու նախանձը ինձանից ավել բոյով բուսատով է։ Շատեր ասում են, այդ է կնանիքի խոսք այլի, ինչ եք ընգնեմ կնանիքի զրույցի մեջ։ Ասում ես, երեխեքս որ խաղը մեն, աղջիկ երկս փոքրային, որ խաղը մեն, մեկ է տեսմիս որ սխալ բան են ասում, ես գործ է անում, ասենք ինչ-որ գործ է անում, ուրիշ ծենակս լսում է, գալում է, կինս ասում է, դե լավ երեխայի խաղը մեն, ասում է, բայց սխալ մտքեր են ասում, այդ իրանց մեջ արմատ ակցելու, այդենց էլ սկսում ես տենում ես, հոգևորները խոսում են, ականջիդ հասնում է, լսում են, մեկ են քույրեր իր այդ խոսում են, մեկը կարող ասի սիչ էժան խոսակցունա, եթե մենակ խոսակցունա, այո էժանա, բայց եթե տերը մեզ դրել է, որպեսի մարդի կորուս չէ տան, զգուշացնենք, խրատենք, ասում մահվան մոտիկ են, մեռնելու մոտիկ են, աշխատանքները որ բժշկվեն, եթե հովի համար չես կարա ասես, խառնումա կանանց գործը, կինեխի մարդ չի, կինը հոգի չունի, նրա համար չի փրկությունու կամ կորուստը, որ եթե չապ աշխարի, լսում եմ խոսում են, ասում ինչ որ մի քույրիկի գովացին, իրար մեջ, ես էլ ուրիշ հետ խոսում եմ, իրանք էլ իրար մեջ են խոսում, ասում շատ սիրուն քույրիկա, ինչ նա սիրուն, մենակ սպիտակ մորդ ունի էլի, այդ ինչ խոսակցություն է, նախանձի խոսքը, ես չեմ խառնում ասում, սիրուն է, չէ, ես է, բայց այդ ինչ արտքո մեջ, այդ ինչ թույն կա, ես պարտական եմ քեզ ասել, թե չի կորուստ ես գնալու, թե ես չեմ խառնում կանանց այդ էժան խոսակցությունների մեջ, բայց որպես մարդ դու հոգի ունես, այդ նախանձով կամ գուցե այդ վարակի քեզ լսողներին էլ ասեն, ճիշտ ասում էլի, մենակ ենք որ սենց անենց է, մի բոյա էլի ունի, էլ ավել ինչ ունի, կամ ես իմ ինչ կոշկիներ ինչն են։ Մի տեղ նստած ենք, մեկ ասեց, ապաս մի լազին հալալ էլի, այդ օրին շատ խառը իրար հետ վիճմին, կրվմին, հետո է կան բարիշան, չգտեմ ինչ ենան, մոտիկ մարդիկ էին, մեկ էլ աստ հալալ այլի, իրա գլուխը կախ, մեր ուրախություններին, մեր տխրություններին, լինմա, պարտաճանաշ ծառայմա, օգնմա, բայց ես բանեն էլ չի խառնում, հալալ այլ, մեկ էլ ասէ, ինչ նա հալալ, էլ է դրա ատամները նայեք ասեց, ես մի ատամը չկա, ես մի ատամը չկա, չիտը մեծ է, թե ինչ կապ ունի այդ մարդու թեմայի հետ, այդեն հասկացավ, այդ բարեկամս նախանձում է, ինչ-որ բանի համար, որ հաջողություն կա, որ կռվից հեռու եմ, անիրավ մոտեցում, մեղք մոտեցում, մեկը հարստանում է, ինչ-որ գործ էր առում մարդը, ոչ մեկին չի խանգարում, գործ ապրնել, տանջովում է, Ռուսաստանում ընտենց լավ ստել տեսանք, Հայաստանում էլ կա, որ շատ էր բողոքում են, մի քանի հայեր կային, որ գործ էին անում, անեին առետաները Առանեսյանյան, բողոք գնաց, հետո ես մարդու խոսցնում էին, այ մարդ, ես առարատվա 7-ից 6-ից էլ եմ աշխատում եմ, ինչև ես մութ են գնելը, բայց կնաց իրանց համար կնում եմ, ինչը տասի, հիմա լենի, ասում են, ինչ է քոնը հաջողվա, ինչի դու կարաս տուն առնես, մենք չենք կան տուն առնենք, այդ դու էլ աշխատ, ես կեզ խանգարել եմ, ասինքն եթե մեկը հարստանում է, այն ուստես սկսվեն վախենալ անգամ,
Ոչ թե միայն նախանձել, էսի կարող շատ զորանա, մեկ էլ սկսի մեզի տրորել։ Չգիտեն կտրորի, չի տրորի, հարցական է։ Մեկը կար ասեցան, ես սենց պետի պատմոշ կատամ, որ շատ չբարձրանան։ Ասի նախանձ, նախանձը ստիպում է անիրավ միտք, անիրավ մոտեցում, անիրավ քայլ։ Եվալ չբացատրեմ, բայց Աստծո նախանձավորությունն է նախանձը, տես չի, նախանձում է, որտեղ հոգիդ կորչում է, ինքնատավ է, չի ուզում կորի, իր սեփականության պաշտպանության համար է Տերը նախանձում, որ չկորի, մեկի կինն է, գնում է, այս մարդը նախանձում է, կամ ասենք խանդում է ավելի այդ իմաստով, որ ոնց թե, իմ կինը, ինչի գնա ուրիշի հետ սիլիբիլի լինի, հա, այդպես է մտածում Աստված, դու Աստծո մարդն էլ կարող է այդպես մտածել, կուրկ պաշտողը շնացող է, Աստված թող ձեզ օրհնի, Աստված ձեզ պահի մարդու նախանձի մեջ, հենց ինձ իր ամբողջությամբ անիրավություն ու մեղք է, մարդու նախանձը, նախանձում է գեղեցկության համար, նախանձում է հարստանալու համար, տուն առնելու համար, մեքենա առնելու համար, պաշտոնի մեջ բարձրանալու համար, ամեն ինչում նախանձում է մարդը, ամեն հաջողության համար, ասում է Իսահակը փորմ է, ջրորեր էլ նմ այդ կողքի ժողովուրդը նախանձում էին այդ բրում էին ջրորը ավազով նրանց խողով լցում էին, այն միշտ էին իրա ծառաները փորում, մեկ էլ նախանձից այդ լցում, բայց վնաս չէ, օգուտ էր իրան ցալավ, ջրորը փորը համ ինքը կօգտվի, համ էլ դուք եք ընդ, անկամ մարդը իր օգուտը գցում է այն կողմ, այն կեղտոտ նախանձ, որ ասում բան են ասում, ասում եմ մեկը ասեց, ախպեր, ամեն ինչ կարամ քո համար անեմ, ասում եմ մի երեշտակ եկա, ասեց, ամեն ինչ կարամ քո համար անեմ, ես իհարկե առակի պես ասում, ասում եմ ինչ ուզես կանեմ, ասում եմ հա, ասում եմ կարաս ինձ մի հատ լավ տուն տաս, ասում եմ բայց մի պայմանով, ինչ դու ուզես քո համար անեմ, երկու անգամ այդքան հարևանդ համար եմ անելու, մի տուն ունես, ուզես երկու տուն իրան եմ տալու, մի ավտո ուզես երկու իրան եմ տալու, մի միլիոն փող ունես, երկու միլիոն, ուզես երկու միլիոն հարևանդ եմ տալու, ասում դե հիմա ասա, ինչ տամ քեզ, ասում մի աշկս հանի, որ հարևանի երկու աշկը դուրս գա, ամեն շահերը գցում էին, անգամ տուժվեմ, մենակ թե հարևանս ավելի տուժվի, Աստված ձեզ պահապան, աղոտ քան ենք վերջացնենք։